Օմսկի հիվանդանոցի անձնակազմը չի թույլատրել ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիին տեղափոխվել Գերմանիա այնտեղ բուժում ստանալու նպատակով։ Քաղաքական գործչի թիմակիցներն ու հարազատները հայտարարում են, որ նրա օրգանիզմում վտանգավոր թույն է հայտնաբերվել։ Գլխավոր բժիշկը հայտարարել է, որ Նավալնիին փոխադրելն անհնար է, նրա վիճակը գնահատվում է ոչ կայուն և որ նրան փոխադրելու հարազատների որոշումը բավարար չէ։ Այսօր վաղ առավոտյան հայտարարել է Նավալնիի մամլոխոսնակ Յարմիշը։ Ընդդիմադիր գործչի գլխավորած կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի տնօրեն Իվան Ժդանովի խոսքերով ոստիկանության աշխատակիցներից մեկը հիվանդանոցում իրենց հայտնել է, որ Նավալնիի օրգանիզմում հայտնաբերվել է թունավոր նյութ, որը վտանգավոր է ոչ միայն իր, այլ նաև շրջապատի համար։ Она говорит, это тайна следствия, мы не можем сказать, но это вещество смертельно опасно. Это вещество представляет угрозу не только жизни Алексея, но и окружающим. Թե ինչ թունավոր նյութի մասին է խոսքը, ըստ Ժդանովի, ոստիկանը հրաժարվել է մանրամասնել վկայակոչելով քննության գաղտնիությունը։ Գերմանիայից այսօր վաղ առավոտյան Օմսկ է ժամանել հատուկ օթանավ և բուժանձնակազմ Նավալնիին Բեռլինի Շարիթե հիվանդանոց տեղափոխելու նպատակով։ Այդ գործընթացը կազմակերպել է Cinema for Peace գերմանական հասարակական կազմակերպության հիմնադիր Յակ Բազիլը, առայժմ հայտնի չէ։ Օթանավը դեռ Ռուսաստանում է, թե արդեն վերադարձել է Գերմանիա։ 44-ամյա Ալեքսեյ Նավալնի ինքնազգացողությունը կտրուկ վատացել էր երեք վաղ առավոտյան Տոմսկ-Մոսկվա չվերթն իրականացնող օթանավում, որն արտակարգ վայրէջք է կատարել Օմսկում, ինչից հետո ընդդիմադիր գործչին տեղափոխել են վերակենդանացման բաժանմունք, որտեղ նա անգիտակից վիճակում միացված է արհեստական շնչառության սարքին։ Պաշտոնապես առայժմ չի հաստատվել, որ նրա վիճակի կտրուկ վատթարացման պատճառը թունավորումն է, ինչը պնդում են քաղաքական գործչի թիմակիցները։ Նավալնիին անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերելու պատրաստակամություն էր հայտնել կանցլեր Անգելա Մերկելով։ Նավալնի անբելանգ ցու վամեր նաթյուրլիխ հոյթե օխ ին դոյչլանդ զեր բեշտուրցտ իբեր դի նախիխտ։ Ուսով եմ նա արա կապակինվի և եթե դիմեն մենք բուժօգնություն կտրամադրենք, այդ թվում գերմանական հիվանդանոցներում, նախորդին հայտարարում էր Գերմանիայի կառավարության ղեկավարը Ֆրանսիայի նախագահ Էմանյուել Մակրոնի հետ հանդիպմանը հաջորդած մամուլի ասուլիսի ընթացքում։ Եվրամիության առաջատար երկրների առաջնորդներն իրենց մտահոգությունն են հայտնել Կրեմլի կոշտ քննադատի առողջական վիճակի կապակցությամբ։ Ելիսեան պալատի ղեկավարը ևս պատրաստակամություն է հայտնել անհրաժեշտության դեպքում օգնել հերթական թունավորման հետևանքով ծանր վիճակում գտնվող ընդդիմադիր գործչին։ Ալեքսեյ Նավալնի assez proche sur le plan մենք պատրաստ ենք ցուցաբերել ցանկացած օգնություն, ինչպես առողջության տեսանկյունից, այնպես էլ քաղաքական ապաստան տրամադրելու, հայտարարել է Ֆրանսիայի առաջնորդը։ ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին թունավորվել էր նաև 1 տարի առաջ Մոսկվայի բանտերից մեկում, որտեղ 30-օրյա կալանք էր կրում, այն ժամանակ պաշտոնական վարկածը եղնջացան էր։ Միջդեռ քաղաքական գործչի անձնական բժշկի խոսքերով մեկուսարանում կարող էր քիմիական նյութ լինել, որն էլ ալերգիկ դրսևորումների պատճառ է դարձել։ Ինքը Նավալնին պնդում էր, որ երբեք որևէ ալերգիա չի ունեցել։ Մինչ այդ էլ 2017-ին ընդդիմադիր գործչի դեմ քիմիական նյութով հարձակում էր իրականացվել, որի հետևանքով Նավալնիի մոտ տեսողության խնդիրներ էին առաջացել և միայն ամիսներ տևած բուժումից հետո ընդ որում Արտասամանյան հիվանդանոցներում հնարավոր եղավ վերականգնել տեսողությունը։